Բարգավաճ Հայաստանը, կարծում եմ, ընտրել է իմ կարծիքով ամենաողջամիտ դիրքորոշումը։ Փաստելով, որ ինքը չունի քաղաքական մեծամասնություն, հետաբար չի ուզում ստանձնել կոալիցիոն կառավարություն ձևավորելու պատասխանատվությունը, այդուհանդերձ ինքը արձանագրում է, որ ինքը իշխանության մեծամասնության հետ հաշվի առնելով, որ նրանք համատեղ կոալիցիոն գործունեություն են ծավալել, ունեն որոշակի նպատակներ, և այդ նպատակները նրանք ընդհանուր են, նրանք տարբերվում են այդ նպատակին հասնելու ուղիներում։ Գոնե ես էսպես եմ հասկացել Բարգավաճ Հայաստանի դիրքորոշումը։